Դուշանբեում ինչ որ պայմանավորվածություն ձեռք բերել Ադրբեջանի ղեկավարի հետ։ Ինչու եմ ես այսպես կարծում, որովհետև դրանից հետո տեղի ունեցան իրադարձություններ, որը սկսեցին ինձ շատ խիստ անհանգստացնել։ Ո՞րն էր այդ իրադարձությունները։ 9 տարի շարունակ համանախագահները եւ նաեւ Եվրախորհրդի անդամ երկրների արտգործնախարարները կրկնում էին այն, ինչ որ ասում էին համանախագահները, որ խնդիրը պետք է լուծվի հայտնի երեք սկզբունքների հիման վրա։ Բայց չգիտես ինչու 19-ի սկզբին փոխեցին այդ դիրքորոշումը եւ բնական Հայաստանի համաձայնությամբ եւ գրեցին, որ խնդիրը պետք է լուծվի արդարության սկզբունքով։